Լինում է չի լինում միջին վիճակագրական մի հայ է լինում։ Այս մարդն աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման փորձում է արժանապատվորեն ապրել, ըստ հնարավորության համադրելով ժամանակակիցն ու ավանդականը։ Առաջին հայացքից նրան թվում էր, որ ժամանակակիցն ավելի հեշտ է սահմաններն անցնում, իսկ ավանդականը փորձում է պահպանել սահմանները։ Այլ կերպ ասած, ժամանակակիցն օրինակ հակված է ուրճացնելու, իսկ ավանդականը կրճատելու։ Որոշ դեպքերում, մանավանդ ասենք կանացի գեղեցկության մասին պատկերացումներում, իհարկե մեր հերոսը չէր սխալվում։ Ուրճացնել կրճատելու պայքարը կանացի գեղեցկության ոլորտից այլ ոլորտներ էր տեղափոխվում։ Շատ դժվար էր դիմադրել ընդհանուր միտումների գայթակղությանը, որը իրականում քչերին էր հաջողվում, և ստացվում էր այնպես, որ լինում էին մեծացնել ուրճացնելու ժամանակաշրջաններ, որոնց հաջորդում էին փոքրացնել կրճատելու ժամանակները։ Մի փոքր տրուկ, որը կստեղծի օպտիկական տպարություն, որ ավելի մեծ շրթունքներ ունենք, ուրեմն վերցնում եք շրթներկը և պարզապես այսենց մի փոքր շրթների սամար դուրս է գալիս և ընտրում եք ձեր ուզած չափսը։ Բայց կային նաև ավելացնելու, մեծացնելու, ուրճացնելու շատ հին ավանդույթներ։ Օրինակ, մեր հերոսը մշտապես ձգտում է իր բնակության տարածքի ավելացմանը։ Ճիշտ է, դրանից նվազում, կրճատվում և վերացման վտանգի առջև էր հայտնվում հանրային տարածքը, բայց դա ոչ ոքի չէր ուզում, որովհետև սեփականության գայթակղությունը չափազանց մեծ ու անհաղթահարելի էր։ Մի կողմից մեր հերոսն իրեն շատ խելամիտ էր կարծում, որովհետև իրեն թվում էր, որ ունեցվածքը շատացել է, բայց մեծ հաշվով մուտքերի, կտուրների, բակերի, կանաչ տարածությունների հաշվին շինարարությունը գցում են քաղաքի ընդհանուր գինը, որը շատ քչերն են գիտակցում։ Ավելացնելու մյուս կարևոր ու շատ բնական պահանջը եկամուտներ։ Մեր աշխատավարձները 10,000 դրամականով բարձրացեք, մեկ էլ 11 շենք կա, 9 հարկվածակ։ Գյումրու ցան մաքրում ենք աշխատում, 55,000 դրամ աշխատավարձ կստանամ, որ ընդանիք բայեմ։ 10,000 դրամական աշխատավարձ ամբողջ Գյումրու ցան մաքրման աշխատավարձ ունի բարձրացեք։ Մեր միջին վիճակագրական հերոսից բացի իր եկամուտներն էր փորձում ավելացնել նաև պետությունը, բայց մի բան ավելացնելու համար մի ուրիշ բան պետք է կրճատել։ Առաջին հայացքից դրանք այն մարդիկ էին, որոնք թղթի վրա որպես մեծ տիվ էին ներկայանում, այսինքն թվում էր, որ նրանք ոչ թե մարդիկ են, այլ վիճակագրություն։ Գեղարքունիքի մարզպետարանն է, ունի 182 աշխատակից այն պարագայում, երբ տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը ունի 102 աշխատակից։ Մեր միջին վիճակագրական հերոսն ուներ շատ հստակ ազգային գիծ, դա չափազանցությունն էր։ Սա մի հատկություն ավանդույթ էր, որով ժամանակակիցի և ավանդականի հավերժ պայքարում թվում էր, որ ժամանակակիցն է հաղթում, բայց շնորհիվ չափազանցության գիրկն ընկնելու ավանդույթի, հետևաբար չէր էլ հասկացվում, թե որն ում շնորհիվ հաղթեց, որովհետև բոլոր դեպքերում հաղթում էր սահմանն անցածը։ Պետությունը, որպես այդ ավանդույթի կրող, նույնպես սկզբում չափազանց ուրճացնում էր իրեն, ապա ընկնում միշտ չափազանցության գիրկը և փորձում հնարավորինս կրճատել ամեն ինչ, թեև հանուն լավ փաթեթավորման արածը ներկայացնում էր որպես արդյունավետության բարձրացում։ Մեր հասարակության մեջ օպտիմալացումը միշտ հասկանում են վերջ փակել, կրճատել, լուծարել եւ այլն, այսինքն օպտիմալացում բառը ինքնին արդեն իմաստափոխվել է, որտեվ երևի այդպես անունը դրվել է եւ իրականում ուրիշ գործողություն է կատարվել։ Ինչ կարող է լինել ավելի լավ, քան ճիշտ ծախսված եկամուտը, թեև հանուն արդարության պետք է նշել, որ եթե նպատակները հստակ չեն, արդյունքներն էլ կանխատեսելի, ապա եկամտի արդար վերաբաշխում պարզապես չի կարող լինել, որովհետև եթե չգիտես ուր ես գնում, միևնույն է միտեղ կհայտնվես, անկախ նրանից դա ճիշտ կհամարես թե սխալ։ Սա նշանակում է, որ մեզ մոտ Պարկինսոնի օրենքն է, հետևապես դա գիտեք ինչին ա բերում միշտ, առաջի փուլում կրճատումը թվաբանական իմաստով լինում է, մի երկու տարուց հետո կտեսնեք, որ աշխատողների քանակ ավելի շատ էր, քան ստե մինչև կրճատումը։ Մեր հերոսը ուշի մաշակերտի պես հետևում էր պետության գործնեությանը ու նկատում էր, որ երբեմն պետությունը նմանվում էր չաղլիկ կնոջ, որը մեծ ճիքերով նիհարում էր, բայց նիհարելու ստրեսից անմիջապես սկսում էր նորից գիրանալ, և արդյունքում ստացվում է, որ երկարատև պայքարից միայն քաշն ավելացավ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։